իշխանության գալուց հետո Նիկոլ Փաշինյանը բազմից է հայտարարել Հայաստանի եւ Ռուսաստանի միջև դինամիկ զարգացող փայլուն հարաբերությունների մասին։ Հարաբերություններ, որտեղ բացարձակապես չկա որևէ պրոբլեմ։ Կարող ենք արձանագրել, որ հայ-ռուսական հարաբերությունները զարգանում են դինամիկ եւ լավ տեմպերով, շատ ավելի լավ տեմպերով, քան ընդունված է կանխատեսել հայկական եւ ոչ միայն հայկական մամուլում։ Մենք կարող ենք արձանագրել, որ մեր հարաբերություններում պրոբլեմներ չկան։ Конечно, у нас блестящие отношения. Կարող ենք արձանագրել, որ հայ-ռուսական հարաբերությունները իսկապես նոր մակարդակի վրա են բարձացել եւ երբեք այսքան բարձր մակարդակի վրա չեն եղել, իմ կարծիքով, ինչքան հիմա։ Այնուամենայնիվ վարչապետը նշում է, որ հայ-ռուսական հարաբերություններում կան խնդիրներ։ Մեր հարաբերությունները գնահատում եմ լավ բարձր մակարդակի, ինչը չի նշանակում այդ հարաբերություններում չկան հարցեր։ Հարաբերությունների մեջ գոյություն ունեն հարցեր, այսինքն եթե մենք հարցեր չունենանք, ուրեմն ինչ-որ լուրջ խնդիր կա։ Սակայն հարաբերություններում լուրջ խնդիրների մասին վկայում է ոչ միայն խնդիրների բացարձակ բացակայությունը, այլև առաջացած խնդիրների քննարկումը դիվանագիտական խողովակներից հանրային դաշտ տեղափոխելը։ Եթե դաշնակցության մասին ենք խոսում, ապա դա պետք է արտացոլվի բոլոր ոլորտներում։ Եթե խոսքը տնտեսության մասին է, ապա մենք ակնկալում ենք, որ այն դատական գործընթացները, որ վերջին մի քանի տարիներին սկսվել են Հայաստանում համատեղ ձեռնարկությունների, ներառյալ Հարավկովկասյան երկաթուղու դեմ կկարգավորվեն առանց փորձերի այնտեղ բերել բաներ, որոնք հարիշ չեն դաշնակիցների միջև հարաբերություններին։ Без каких-либо попыток привнести туда вещи, которые не подобают Междусоюзу. Իհարկե ոչ ոք չի պնդում, որ դաշնակցային հարաբերությունները պետք է որևէ կերպ խանգարեն Հայաստանում իրավական գործընթացների իրականացմանը, եւ պետք է աչք փակել առաջացած խնդիրների վրա, սակայն ռազմավարական դաշնակցի հետ գործընկերային հարաբերությունները ենթադրում են որոշակի կոլեգիալություն, ինչից ելնելով ռուսական կապիտալով ընկերությունների հետ կապած խնդիրները լուծելու համար պետք է համապատասխան գործիքակազմ, այնինչ հնչում են փոխադարձ մեղադրանքներ։ Այս ամենի ֆոնին հայ-ռուսական փայլուն հարաբերությունների մասին հերթական հայտարարությունը առնվազն չէր կարող դուրս ընկալվել։ Գիտեք ինչ, հայ-ռուսական հարաբերությունները ես էլի եմ գնահատում փայլուն, որովհետև հայ-ռուսական հարաբերությունները այնքան ռազմավարական խորք ունեն, որ դրանք կապված չեն կոնկրետ մի ընկերության կամ կոնկրետ մի դրվագի հետ։ Սակայն հայ-ռուսական հարաբերությունների ռազմավարական խորք ունենալը իշխանությանը որևէ կերպ չի կաշկանդել իրականացնել գործողություններ, որոնք մեղմ ասած դուրս են փայլուն հարաբերությունների տրամաբանությունից։ Հայաստանը որոշեց ռուսական գազի գնի հետ կապված իր դժգոհությունները հայտնել Բելարուսի նախագահի հետ ունեցած հեռախոսադրույցում, առանց որևէ հաշվարկի, որ փայլուն հարաբերություններին բնորոշ չէ երրորդ երկրի միջոցով դժգոհության արտահայտումը, առանց որևէ հաշվարկի, որ այդ հեռախոսադրույցից հետո պաշտոնական հաղորդագրությունից գազի գնի հետ կապած կետի դուրսբերումը փայլուն հարաբերությունների մեջ գտնվող երկրների պարագայում կրկնակի աբսուրդային քայլ է։ Առանց անգամ որևէ հաշվարկի, որ ոչ հարցի բնույթից, ոչ էլ քաղաքական նպատակահարմարությունից պետք չէր Հայաստանի համար գազի սակագինը որևէ կերպ թեկուզև անուղակի քննարկման առարկա դարձնել ռուս-բելարուսական օրակարգում։ Այս ամենին ռուսական կողմի արձագանքն իրեն երկար սպասել չտվեց։ Երբ Հայաստանի եւ Բելարուսի համար գործող գինը շուկայականից 2-3 անգամ ցածր էր, դա անկալվում էր որպես իրողություն, եւ ոչ ոք չէր ասում, որ դա քաղաքականություն է։ Բոլորն ասում էին, որ մեզ այդպես է հասնում։ Կարծում եմ, որ դաշնակիցներն իհարկե պետք է ստանան տնտեսական առավելություններ, սակայն երբ գինը դարձավ այն, ինչ այսօր է, կան ինչ-որ պայմանագրային պարտավորություններ։ Ես համոզված եմ, որ Հայաստանից Բելարուսից դիմումների քննարկման արդյունքում հաշվի առնվում են դաշնակցային հարաբերությունները, սակայն ճիշտ չէ երևի հիշել այդ մասին միայն այն ժամանակ, երբ իրավիճակը դառնում է տրամագծորեն հակառակ նրան, որը կար դեռևս 3-4 տարի առաջ։ Այն ժամանակաշրջանում, երբ գնագոյացումը տեղի էր ունենում դաշնակցային հարաբերությունների ամբողջությամբ հաշվի առնելով։ Նշենք, որ մինչ որոշ երկրներ, այդ թվում նաև Հարևան Վրաստանը, պայմանավորվածություններ են ձեռք բերում ռուսական գազի գնի իջեցման մասին, մենք դեռ որևէ որոշակիություն չունենք Ռուսաստանի հետ գազի գնի եւ տեղափոխման սակագնի շուրջ բանակցություններում։ Որոշակիություն չկա նաև գազի սակագինը բարձրացնելու մասին Գազպրոմ Արմենիայի կողմից հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի ներկայացված հայտի հետ կապված։ Սակայն իշխանության ներկայացուցիչների հայտարարություններից կարելի է ենթադրել, որ գինն այնուամենայնիվ կբարձրանա։
Ռուսաստանի արտաքին գործերի նախարարի վերջին աղմկահարույց հայտարարությունը Ղարաբաղյան կարգավորման վերաբերյալ դժվար է չդիտարկելը որպես հայ-ռուսական հարաբերությունների թեկուզ և ածանցյալ ցուցիչ։ Կան նախագծեր, որոնք մեկ տարի առաջ ապրիլին Մոսկվայում Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի արտգործնախարարների հանդիպման ժամանակ դրվել են շրջանառության մեջ և ակտիվ քննարկվում են հիմա։ Այդ փաստաթղթերը ենթադրում են կարգավորման առաջմղում փուլային մոտեցման հիման վրա, ըստ որի առաջին փուլում պետք է լուծվեն առավել արդիական հարցերը, Լեռնային Ղարաբաղի մի շարք շրջանների ազատումը և տրանսպորտային, տնտեսական ու այլ հաղորդակցության ուղիների ապաշրջափակումը։ Прочих коммуникаций. Այս հայտարարությունից հետո Հայաստանի իշխանությունը շտապեց հանգստացնել հանրությանը նշելով, որ դա ուղղակի Լավրովի դիրքորոշումն է։ Այստեղ կանգնում ենք շատ էական հարցի առաջ։ Մի կողմից, եթե Լավրովի հայտարարությունը համապատասխանում է իրականությանը, ստացվում է, որ Հայաստանի իշխանությունը տևական ժամանակ ստել է և շարունակում է ստել սեփական հանրությանը։ Մյուս կողմից, ռազմավարական գործընկերոջ և դաշնակցի կողմից նման հայտարարության փաստն ինքնին, առավելևս եթե բովանդակությունը լիարժեք չի համապատասխանում իրականությանը, ուղղակի ապացույց է առայն, որ հայ-ռուսական հարաբերություններում ունենք ավելի շատ խորքային խնդիրներ, քան այժմ բարձրաձայնվում է պետական բարձրակարգով։ Այսպիսով կարող ենք արդյունագրել, որ Նիկոլ Փաշինյանի իշխանության ընթացքում հայ-ռուսական հարաբերությունների մակարդակն իսկապես փոխվել է։ Գահավիժումը նկատելի է անգամ անզեն աչքով, ուստի արժե ամրագրել։ Մեր հանրությունը մանդատ չի տվել գործող իշխանությանը տապալելու հայ-ռուսական հարաբերությունները։ Մեր պետությունների հարաբերությունները և ժողովուրդների բարեկամությունն իրավունք չունեն որևէ կերպ տուժելու օրվա իշխանությունների, քմահաճույքների և միմյանց նկատմամբ վերաբերմունքի պատճառով։